Հարաբերյան 3 հայտնի դարձա, որ մեղադրանքի առաջադրվել Դավիթ Սանասարյանին եւ նրա լիազորությունները դադարեցվել են։ Ձեզ համար անսպասելի է այն դեպքերի նման զարգացումները հենց Դավիթ Սանասարյանի հետ կապված։ Իհարկե անսպասելի է։ Ինչ եք մտածում, օրինակ նա արտահայտվել է, ասում է շինծու գործ է, այսինքն մեղադրում է, որ իր հանդեպ հետապնդում է իրականացնում, դուք այդպես եք հասկանում։ Ես այս պահին դատողություններ իհարկե չեմ կարողանել, պետք է սպասենք, մինչև նախաքննությունը ավարտվի եւ ավելի լայն իրազեկվի հանրությունը, ինչ է կատարվում։ Դավիթ Սանասարյանին ճանաչելով իմ կարծիքն է, որ դիտավորությամբ կամ կանխամտածված նման քայլ դժվար թե կարողանար անել, այս իդային ներքին համոզմունքն է իրանձի վերաբերյալ, բայց այնուամենայնիվ պետք է սպասենք, մինչև նախաքննության մարմինները ինչ որ եզրակացություն տան ապացույցների մասին խոսեն։ Երեք օրինակ երկու այսպես տեսակետ էր շրջանառվում նաև Իմքայելի ներկայացուների կողմից, որ եթե չապացուցվի, ապա պետք է հրաժարականներ հետևեն եւ ապացուցելու դեպքում այսքան պետք է պատասխանատվության ենթարկվեն, թե ապացուցելու պարագայում, թե չապացուցվելու։ Դուք եւս համակարծիք եք։ Օրինակ նաև ԱԱՑ պետի հրաժարականներին պահանջում այդ պարագայում, եթե չապացուցվի։ Ես կարծում եմ մենք պետք է սպասենք, տեսնենք ինչպես են ընթանում իրադարձությունները եւ հետո նոր դատողություններ անենք, որտեւ այս պահին շատ դժվար է որևիցե դատողություն անել այս կողմ կամ այն կողմ, հա։ Եվ մեր դիտարկում էր ձեր ընդդիմախոսները, այսինքն օրինակ հանրապետական կուսակցության անդամներն ասում են, քանի որ Դավիթ Սանասարյանը այս գործը շինծու է որակում, նշանակում է պաշտոնյաների հանդեպ բոլոր գործերներ շինծու են, եւ սա կարծես թե ապացույցն է այդ ամենի, ինչպես կարծեք։ Չեմ մեկնաբանի նման դատողությունները։